Աստված, ասա ինձ, ես պատրաստվում եմ հարաբերություններ ունենալ այս մարդու հետ, և ես սիրում եմ այս մարդուն, և գնալով ավելի հրաշալի է դառնում, ինչպես թիթեռնիկներն են, դա հրաշալի է, նա գիտի տիրոջը, դեռ ոչ, դու ցատկում ես հարաբերությունների մեջ, նա չգիտի տիրոջը, բայց դու դեռ ցանկանում ես աճել Քրիստոսի մեջ, այո, միգուցե դա ես եմ, դա նրան կբերի տիրոջը, լավ է, որ դա գիտես, բայց ինչ է ասում Աստծո խոսքը, մի եղեք այլախառն, ինչ? Լծակից, հիմա եթե դու չգիտես, թե ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ դուք երկուսը տել փորձեք համոզվել, արդյոք դու Քրիստոսին հավատացողներ եք, ինչու Աստված ասաց սա, նա ասաց սա ճիշտ այնպես, ինչպես նա ասում է ամեն ինչ ձեր սիրտը պաշտպանելու համար, այդ հարաբերությունը միայն կարող է ավելի խորանալ, և հետո եկեք ասենք, դուք կամուսնանաք, երեխաներ կունենաք, և հետո ով պետք է ձեր երեխաներին Քրիստոսի մասին սովորեցնի, երբ դուք լսում եք մի միտք և մտածում, որ այն կարող է ծուց լինել, դուք պետք է դա Աստծո խոսքով քննեք, դա շատ վճռորոշ է ձեզ համար, որ այսօր առաջնորդվեք Աստծո ձայնով և ոչ թե ձեր կամ ուրիշների օրակարգով։